Ողջույն բարեկամներ, կրկին եթերում ոսկե սրինգ հաղորդաշարի հյուրասրա էջն է։ Եվ իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության մշակութի նախարարի խորհրդական, համաշխարհային հայկական կոնգրեսի խորհրդի անդամ, արվեստագիտության թեկնածու, երգիչ, կոմպոզիտոր, դիրիժոր Մարատ Հայրապետյանը։ Որպես երգիչ, կոմպոզիտոր և դիրիժոր կայացած եսի նկատում ունեմ ձեր ստեղծագործությունների, ձեր երգերի և արվեստի այդ հատման բաժինը ինձ ծանոթ է, շատ ծանոթ է, և այս նախարարի խորհրդական և համաշխարհային այս կոնգրեսի անդամ, և այս, ես չէի ասի տիտուլները, դրանք պարտավորեցնող պարտականություններ են, որը ձեր վրա է, և շատ ուրախ եմ, որ դուք կարողանում եք ամեն մի զամբյուղ առանձին իր գործոնը տեղադրեք և օգտագործեք։ Իզուր չէր, առաջին հաղորդման ժամանակ, երբ որ ձեզ ներկայացրեցի որպես փայլուն ապագա ունեցող երիտասարդ, և ես կարծում եմ, որ իմ ասացները ինչ-որ տեղ մարգարյական եղան, և ես դրա համար շատ ուրախ եմ։ Եվ այդքանից ելնելով, դուք հավատում եք ճակատագրին։ Ճակատագրին հավատում եմ այնքանով, որքանով։ Անշուշտ հավատում եմ, չեմ կարող ասել, որ չեմ հավատում, բայց ես դա ճակատագիր չէի կոչի, ես կոչի իմ հավատքն առաստված, որովհետև հավատում եմ Աստծուն, ինքս հայ քրիստոնյա եմ և բոլոր ձեռքբերումները կապում եմ միայն տիրոջ հետ։ Անշուշտ ես ինքս էլ չեմ նստում ձեռքերս ծալած ու չեմ սպասում, որ երկնքից պիտի մանանա թափվի իմ գլխին։ Ես անցել եմ բուրըն ու հագեցած երաժշտակրթական ճանապարհ, կոնսերվատորիայի, եթե սկսենք դպրոցական տարիներից, միանգամից 3 դպրոցում միաժամանակ եմ սովորել, 2 երաժշտական և 1 հանրակրթական։ Այսինքն դեռ մանկուց է։ Այո, որովհետև մի երաժշտական դպրոցում սովորում էի վոկալ ու կոմպոզիցիա, մյուսում դաշնամուր ու կոմպոզիցիա, համատեղել չէի կարող մեկում այդ ամենը, նույնն էլ կոնսերվատորիայում եղավ։ Սկզբից ընդունվեցի կոմպոզիտորական ֆակուլտետ, այնուհետև զուգահեռաբար սովորեցի նաև սիմֆոնիկ դիրիժորության ֆակուլտետում։ Նույնը եղավ ասպիրանտուրայում, որպես կոմպոզիտոր ու որպես երաժշտագետ։ Եվ հետո արդեն գիտությունների ազգային ակադեմիայում եղավ ատենախոսությանս պաշտպանությունը։ Եվ այդպես միշտ փորձել եմ համատեղել այս երևույթները իրար հետ, զուգահեռաբար անել նորից մեկը ի նպաստ մյուսի, ինքս նպատակասլաց անձնավորություն եմ։ Դնում եմ իմ առաջ կոնկրետ նպատակներ և փորձում եմ հասնել դրանց։ Ի դեպ, մի շատ հետաքրքիր տարբերություն կա նպատակների ու երազանքների միջև։ Մարդիկ երբեմն դրանք շփոթում են իրար հետ։ Երբ որ ունես որևէ երազանք, դա շատ գեղեցիկ է, որովհետև երազանքները մեր կյանքի շարժիչ ուժն են, մենք չենք կարող ապրել առանց երազանքների։ Բայց երբ ունես ուղղակի երազանք, դու չգիտես այն ուղին դեպի այդ երազանքը հասնելու, դու պարզապես երազում ես և հույս ունես, որ մի օր կիրականանա։ Իսկ նպատակը երազանքից տարբերվում է հենց դրանով։ Երբ դնում ես նպատակ, նաև ունես հստակ ուրվագծված ճանապարհը, հստակ ուղին, թե դու ինչպես պիտի քայլ առ քայլ գնաս, որպեսզի հասնես քո նպատակի իրականացմանը։ Ես իմ տեսակով այդպիսին եմ։ Եվ համատեղելով այս բոլոր ուրեմն հատկանիշները, որոնք կան իմ մեջ, և անշուշտ միայն Աստծո շնորհիվ ու Աստծո կամեցողությամբ, փորձում եմ այսպես առաջ ընթանալ և օգտակար լինել, որովհետև գիտեք, մարդը, որ ձեռք է բերում ինչ-որ գիտելիքներ և դրանք չի ծառայեցնում հանուն ինչ-որ բանի, նման է այն գյուղացուն, որը կարող է վարել հողը ու չցանել։ Կամ բերքը ցանել ու չհավաքել։ Կամ ցանել ու չհավաքել։ Այսօր դուք համագործակցում եք մի նախարարության հետ, հզոր նախարարության հետ, ինչպես մշակութի նախարարությունն է, այնտեղ դուք խորհրդական եք մինիստրի։ Իդեպ շատ լավ բառ օգտագործեցիք հզոր ասելով, որովհետև շատերը մշակույթի նախարարությունը համարում են ոչ միայն մշակույթի, սփյուռքի, կրթության, գիտության և այդ օրինակ նախարարությունները, որոնք ուժային կառույցներ չեն, հա, պաշտպանություն չի, ոստիկանություն չի, ազգային անվտանգություն չի, համարում են երկրորդական, երրորդական, այն ինչ բոլորովին հակառակ է։ Մշակույթի նախարարությունը իսկապես առաջնային նախարարություն է, որովհետև այն ուղիղ կապ ունի մեր հոգեկերտվածքի հետ, որովհետև մեր ազգին, մեր ժողովրդին պատմության փոթորիկների մեջ պահողը եղել է մշակույթը, եղել են հոգևոր արժեքները։ Միայն հոգևոր արժեքները պիտի կլանեն մեր գործակցությունը, և հաշվի առնելով այս ժամանակաշրջանի մարտահրավերները, սոցիալ-տնտեսական իրավիճակները, ռազմական խնդիրները, մենք միևնույն ժամանակ մենք չպիտի անտեսենք մշակույթը ու հոգևոր արժեքները, որովհետև հոգևոր սնունդն է, որ պահում է մարդուն։ Մարդը միայն ֆիզիկական սնունդով, միայն ֆիզիկական հաճույքներով, միայն ֆիզիկական երևույթներով չի կարող ապրել։ Ասում եմ, եթե ուզում ես որևէ ազգ վերացնել, ապա առաջին հերթին հարվածիր մշակույթին։ Այսօր մենք տեսնում ենք, ինչ որ անում են մեր ճակերտների մեջ հարևան ազգերը։ Երկեր են հնչում հերոսատեսությամբ և մեծ բեմերից, որոնք արժան չեն հայ ժողովրդին։ Եվ կարծում եմ, որ դա մեզ պատիվ չի բերում։ Այդ գործում ինչ է անում մեր մշակույթի նախարարությունը։
Arasarak երբ ինձ ասում են որևէ գնահատական տուր մշակույթի վերաբերյալ հայաստանյան, ես միշտ պատասխանում եմ, որ մշակույթը շատ բազմաշերտ է ու բազմանիստ, ու միանշանակ գնահատական տալ չի կարելի, որովհետև եթե մենք խոսենք դասական երաժշտարվեստի մասին, թատեր արվեստի մասին, կինո արվեստի մասին, ապա այս ճյուղերը իսկապես խոշոր թափով զարգանում են մեր երկրում. Բայց շոու բիզնեսը, էստրադային արվեստը իսկապես խայտառակ իրավիճակում են գտնվում. Այնտեղ տիրում է անծայրածավալ մեր մոտ շոու բիզնեսը. Այդ դա էլ է հարցականի տակ, որովհետև եթե այն կա, ապա այնտեղ տիրում է անծայրածավալ սահմանազանցություն և ով ինչ ուզում անում է, իսկ կա թե չկա, այստեղ էլ կարելի է վիճել, որովհետև ինչպես ասում են, արվեստը դա հարուստների արտոնությունն է, նույնն էլ կարող ենք ասել երկարվեստի և շոու բիզնեսի մասին, որովհետև միայն սոցիալապես ապահով ու հարուստ երկրները կարող են իրենց թույլ տալ ունենալ կայացած շոու բիզնես, որովհետև շոու բիզնեսը պահանջում է լուրջ ներդրումներ, և միայն մեծ ներդրումների դեպքում շոուն կարող է կայանալ, դառնալ բիզնես, այսինքն նպաստել բիզնեսի եկամտաբերությանը, որովհետև եթե դու անում ես բիզնես եւ չունես եկամուտ, ուրեմն քո բիզնեսը տապալված է։ Նույնն է շոու բիզնեսը, դա էլ է բիզնեսի միջուղ։ Եթե դու մեծ գումարներ ներդնես, մեծ շոու ծրագրեր իրականացնես եւ այդ ծրագրը եւ այդ իրականացրած ծրագրերը քեզ եկամուտ չբերեն, ուրեմն ինչ-որ մի բան ճիշտ չի աշխատում։ Իսկ փոքր երկրների համար իսկապես դժվար է մեծ գումարներ տրամադրել այդ ամենին, որովհետև գնողունակ շուկա չկա դրա համար։ Երկրորդն էլ դա հնարավոր չէ մեծ քանակով վաճառել։ Հանդիսատեսը քիչ է, մարդիկ սոցիալապես լավ վիճակում չեն կարող թանկ տոմսեր գնել, գալ դիտել այդ հրաշալի շոու ծրագրերը։ Այսինքն այդ ամեն ինչը փոխկապակցված է, պետք է անել մեծ ներդրումներ, ունենալ լավ շոու, և շոուն կբերի բիզնեսի եկամտաբերությանը, և արդյունքում շոու բիզնեսը կկայանա, ինչպես կայացած է Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում և այլ զարգացած երկրներում եվրոպական։ Վերադառնանք Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Ցավոք սրտի մշակույթի նախարարությունը, նորից անդրադառնանք դրան, լծակներ չունի հեռուստատեսությունների վրա։ Սա մեծ խնդիր է, որովհետև ես միշտ ասում եմ, որ այսօրվա շոու բիզնեսի առկա իրավիճակի մեղավորները հեռուստաեթերներն են, և այսօր այդ անորակ շոու բիզնեսը հեռուստարադիո եթերների խղճին է, որովհետև ինչքան էլ մենք համերգասրահներում պրոպագանդենք լավ երաժշտություն, ինչքան էլ կազմակերպեն սիմֆոնիկ, կամերային կամ լավ պրոֆեսիոնալ մակարդակ ունեցող էստրադային միջոցառումներ, միևնույն է, ամենամասայականը դա հեռուստացույցն է, որը բոլորի տանը կա, բոլորը միացում են հեռուստացույցը, և հեռուստաէկրանի նյութը անմիջապես լցվում է իրենց տուն, այսինքն սրա դեմ առնել չես կարող։ Իսկ մշակույթի նախարարությունը Հայաստանում օրենքով որևէ իշխանություն չունի հեռուստաընկերությունների վրա, չի կարող որևէ բան արգելել կամ միջամտել։ Նախարարություն, մշակույթի նախարարություն, արդեն ինքը անունը կոչում է, եթե գոյություն ունի մշակույթի նախարարություն, ապա իրավունք չունեն դալիճներում հնչեցնել այնպիսի անմակարդակ երաժշտություն, հեռուստատեսությունը դնենք մի կողմ, դա իրենց խղճի գործն է, բայց այսօր օպերային դալիճում էլ տեղի ունենում կարատեի կամ բռնցքամարտի կամ բանի մրցույթներ, դրան ոնց կասեք։ Պարոն Թելունց, չասենք այսօր, ասենք որ միաժամանակ առաջ, որովհետև այսօր իսկապես այդպես չէ, մշակույթի նախարարությունը խիստ վերահսկողություն է սահմանում բոլոր պետական դահլիճներին, որովհետև Հայաստանում կան մասնավոր դահլիճներ, որոնք մեր իրավասության, մեր ենթակայության տակ չեն գտնվում, իսկ այն պետական դահլիճները, որոնք գտնվում են մշակույթի նախարարության ենթակայության տակ, կա խիստ վերահսկողություն նախ կենթանի երկելու, որովհետև եթե կենթանի չես երկում, պիտի անպայման ազդագրի վրա գրվի, որ համերգ լինելու է ոչ կենթանի, իսկ որևէ մեկը չի ուզում նման բան անել, ուրեմն ստիպված պիտի լինեն կենթանի, կան հնչյունային ռեժիսորներ, որոնք հետևում են այդ գործընթացներին, կան մարդիկ, ովքեր հետևում են ծրագրին, թե ինչ ծրագիր լինելու, ովքեր են երգելու, և մի ժամանակ ճիշտ էի, օպերային, նույն օպերային ազգային ակադեմիական դահլիճը ցանկացած մեկին տրվում էր, և այնտեղ կարող էր լինել և էստրադային համերգ, և այլ ժանրերի երաժիշտներ կարող են ելույթ ունենալ, և ոչ երաժիշտներ կարող են ելույթ ունենալ, այսօր այդպես չէ, օպերային դահլիճը ծառայում է միայն օպերային ներկայացումներին, լինում են օրեր, որ պետական օրեր են, դա Հայոց բանակի նվիրված տոնախմբությունն է, դա ոստիկանների ժամանակ է, որ լինում են էստրադային համերգներ, մնացած բոլոր օրերին լինում են միայն դասական համերգներ, ինչը գովելի է և ուրախացնում է թե ինձ, թե ձեզ և թե արվեստասեր հասարակության։ Այսինքն այն հարցն էր, որ ես ժամանակին բարձրացրել էի, որ երիտասարդությունը կփոխի մեր ապագան դեպի լավը, այնպես որ այսօր մասնագետներն են որոշում, օրինակ ես թող դա ականջին շոյանք չեն, չի, բայց դա իրականություն է, որ դուք լինելով արվեստի ներկայացուցիչ այսօր նախարարությունում անում եք ձեր գործը։ Այստեղ օրինակ իմ մոտ կա Ար30 Տիգրան Լևոնյանը, որը ես շատ եմ հավանում, թե այստեղ ինչ մտքեր է, ես միայն մի կտոր կասեմ, ամենաբարի մարդն անգամ երբ ղեկավարում է իր չհասկացած ասպարեզը, դառնում է չարագործ։
Եթե ես ձեզ սկսեմ թվարկել, թե այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ինչքան երգիչ արվեստագետներ, երաժիշտներ, արվեստաբաններ, արվեստի ներկայացուցիչներ կան, չեմ հաշվում էլ արդեն նկարչական, քանդակագործական, դուք տեղյակ եք դրանից, և այսօր այս հզոր ուժը չի օգտագործվում, կարծես կամ էլ չի օգտագործում հավուր պատշաճ չի, որովհետև ուժը կա, այդ հզոր ուրեմն սփյուրքը կա, բայց այդ ներուժը օգտագործում է մասամբ։ Դնենք ընդհանուր սփյուրքը դնենք մի կողմի վրա, վերցնենք սփյուրքի արվեստի թեկումով մարդկանց, որոնք յուրաքանչյուր ազգ կերազեր այդպիսի արվեստի ներկայացուցիչներ ունենար։ Եվ կարծես թե Հայաստանի նախարարությունը, Հայաստանը եւ Հայաստանի մշակութային նախարարությունը սփյուրքը կարծես Սփյուռքի նախարարություն կարծես մեջքով կանգնած լինի մեզ։ Եվ այսօր թե ես քանի ներկայացում եմ երկել այստեղ Հայաստանում ոչ մեկը ոչ մի տեղեկություն չունի։ Թե գնում ես մի որևէ տեղ համերգ ես երգում դրա մասին Հայաստանը ոչ մի տեղեկություն չունի։ Այստեղ մենք ունենք դեսպանատուն, որի ինչ է անում մենք չգիտենք։ Իմ հարցերը միայն արվեստին է վերաբերվում։ Հասկանալի է։ Ինչ է արվում, որպեսզի Հայաստանը լավ աչքով նայի այստեղի Սփյուռքի երաժիշտներին եւ ընդհանրապես արվեստի ներկայացուցիչներին, այն դեպքում, երբ որ Հայաստանում շռայլորեն կոչումներ են տալիս այնպիսի անձանց, որոնք ես չեմ ուզում երաժիշտ կոչեմ եւ արվեստի ներկայացուցիչ, որոնք իրավունք չունեն նույնիսկ որևէ մի դալիճի կողքով քայլելու, իսկ մենք այստեղ կոպիտ ասած անտեսված ենք, երբ որ կան այստեղ երգիչներ, որոնք այնքան գործ են արել արվեստի ասպարեզում, որ անպայման չի, որ գնան Հայաստանում երկու համերգ երգեն, որպեսզի նրանց կոչում տան։ Ինչ կասեք։ Ես պիտի ասեմ, որ իսկապես թե դեսպանությունը, թե հյուպատոսարանը պիտի լինեն ավելի հետևողական այս հարցի վերաբերյալ, պիտի ներկայացնեն այդ մարդկանց անունները մշակույթի նախարարություն, որովհետև կա հստակ ձևաչափ եւ կարգն այսպիսին է, այսինքն երբ մշակույթի նախարարությունը ինքնուրույն չի կարող վերցնել մեկին, ասել գիտեք, այս մեկին մենք պիտի կոչում տանք, կարգն էսպես է, որևէ կառույց պիտի ներկայացնի արվեստագետին, ուրեմն մշակույթի նախարարություն, ասի, որ այս մարդ ունի այսինչ արժանիքները, գից ներկայացնի երկու ժողովրդական արտիստի բնութագիր տեղեկանք, նրա կենսագրականը, որից հետո մշակույթի նախարարությունը պիտի ամբողջացնի այդ փաթեթը, ուրեմն պիտի մշակի եւ այնուհետեւ ուղարկի կառավարություն եւ այնուհետեւ նախագահական նստավայր, որտեղ եւ տարտրվում են կոչումները անձամբ Հայաստան Հանրապետության նախագահի կողմից։ Կոչումները շնորհվում են բացառապես նախագահի կողմից, որտեղ մարդիկ կան կարծում են, որ մշակույթի նախարարն է կոչումը շնորհում, դա այդպես չէ, մշակույթի նախարարն ունի իր շքանշանները, մեդալները, պատվոգրերը, շնորհակալագրերը, որոնք տնորինում է իր ցանկությամբ, իսկ պետական կոչումները դրանք արդեն որոշում են ով ինչ պիտի ստանա նախագահական նստավայրում, այսինքն այս գործընթացը պիտի ամբողջական լինի, եւ մշակույթի նախարարություն կարող են դիմել թե հյուպատոսարանը, թե ինչ-որ կառույցներ, հա, անգամ Հայաստանում, երբ ինչ-որ մեկին պիտի կոչում շնորհի, ներկայացնում է կամ Երևանի պետական կոնսերվատորիա, կարուսների մասին խոսեցիք, չէ՞, պետական թատրոն, այսինքն այդ կարուսները պիտի ուրեմն ներկայացնեն եւ միջնորդեն։ Այստեղ այդ ձեր ասած կարույցը չկա, այստեղ պետք է լինի մի հանձնախումբ, որոնք պետք է որոշեն, թե արդյոք արժանի է տվյալ երգիչը կամ երաժիշտը այսքան կիլոմետրներ գա հասնի այստեղ, երբ որ կան երաժիշտներ, որոնք հրաշք են ուղակի նրանք ֆինանսապես ապահովված չեն, որպեսզի գան այստեղ ելույթ ունենան։ Կան շատ այդպիսի կոլեկտիվներ եւ կան այդպիսի անհատներ, եւ գալիս են նրանք, ովքեր արդեն ջրի ճամփա են սարկել եւ գալիս են։ Արդյոք չի կարելի ստեղծել այստեղ մի հանձնաժողով արվեստագետներով, որը կարողանա այս ամեն ինչը կարծես թե համակարգել։ Սա ձեր մտահոգությունն է, որը ես սկսում եմ իսկապես, եւ կարծում եմ, պարոն Թերունց, որ այնուամենայնիվ այդ հանձնաժողովը, եթե շատ հարցերում օգտակար չլինի, չի էլ խանգարի,
vastaie în voroc, dacă ar crini, vor avea spur cum masna vor pe Los Angeles, sunt aprume, așa cum te-ai pisi acana vor demcher, vor rong vahuț vastachele în ait iravunc, ait hansnajovo vom linelu, ait hansnajovo recavarelu, e voroșum nercaiațnelu. Iscapes caiațnelu voroșum vor of caroge nercaiațnel haidenic, este inci dahlicium, of inci pespiti nercaiațni, arțoc sa hamapatas hanume vor a cacan ceaporoșișnerin te voci. Iscapes inciu voci. Ai tu uțeam, carțumem, meng nu impescava în cohort axel, e ինչ որ եզրահանգում նրանել ու փորձել իրականացնել այդ տեսլականը։ Ես ուրախ կլինեմ, որպեսզի դա այդ լծակը աշխատի, որպեսզի չէ որ այստեղ արվեստի ներկայացուցիչները, որոնք որևէ մի համերգ են երգում, նրանք էլ են արժանի կոչում ստանալու, որովհետև սփյուռքում ներկայացնել հայկականը, հայը ավելի դժվար է, քան ստեղ Հայաստանը։ Այո, որովհետև իսկապես սփյուռքում մասնավորապես հայապահպանական խնդիրներին մենք ավելի ուշադիր պիտի լինենք, պիտի ավելի զգոն լինենք նման երևույթների հանդեպ եւ հատկապես արվեստի նվիրյալներին պիտի շատ ուշադրություն ցուցաբերենք, նրանց պիտի պահենք մեր ուշադրության կենտրոնում, որովհետև նրանք կամա թե ակամա հայապահպանական ուրեմն կյանքով են ապրում, հայապահպանությամբ են զբաղված, որովհետև իրենց արվեստով, իրենց խոսքով, իրենց շփումներով մատաղ սերնդի մեջ սերմանում են սեր արհայրենիք, սեր արմեր լեզու և սա պետք է միայն քաջալերել, ողջունել և շնորհակալ լինել։ Գիտեք ինչ կա, երբ որ կարդում ես 27, 28, 1932, բացում ես 27-ին սկսում է օպերային թատրոնի շենքի կառուցումը, 28-ին 1928-ին բացվում է անասնաբուժական, անասնաբուծական ինստիտուտը, որ այսօր կարծես մասնատվել է, տարել են ուրիշտեղ, բացվում է Երևան քանաքեռը երկաթուղին 34 թվականին, որ այսօր քանդել են, չկա, հիմնադրվում է գրքի պալատը, որ այսօր դե բնականաբար համակարգիչների պատճառով գիրքը այդքան շատ չեն կարդում, բայց գիրքը շատ կարևոր է։ Եվ այստեղ այն 30-ական և 40-ական թվականներին շահագործման են հանձնվել հրաշքներ, հրաշքներ և գրողների միություն, և ճարտարապետների միություն, և ակադեմիան, այս ամենը, և այստեղ աշկսնգավ եւս մի բան, 1979 թվականին բացվեց երիտասարդների պալատ, որ այսօր քանդվեց, չկա։ Վերադառնանք երիտասարդներին։ Մինչև երիտասարդներին վերադառնալ, այդ դուք խոսեցիք գրքի մասին, հա, ես կուզեի անդրադառնալ դրան, որովհետև մենք խոսեցինք նաև բարձրակ արվեստի մասին, ժամանակները փոխվել են, և գիտեք, թե գիրքը, թե բարձրորակ արվեստը հանրամատչելի դարձնելու համար նոր մոտեցումներ են անհրաժեշտ, այսինքն դրանք պետք է նորովի ներկայացնել, պիտի անել այնպես, որ գիրք կարդալը, դասական երաժշտություն լսելը, բարձրորակ արվեստին հետևելը լինի նորաձև, մոդայիկ, նորաձև, ոնց են աշխատում հայտնի բրենդերը, հա, իրենք աշխատում են, իրենց հագուստը դարձում են նորաձև, որոշում են, որ այս տարի այս գույնն է նորաձև ու միլիոնավոր դոլարներ են աշխատում, որովհետև ի սկզբանե որոշակի աշխատանք են ծավալում, որ բոլորը հասկանան, որ այդ գույնն է այդ տարի նորաձև, այնուհետև այդ գույնի բազմաթիվ հագուստներ են կարում և մարդիկ գրում են։ Նույնը պիտի արվի գրքի և արվեստի վերաբերյալ, պիտի անել այնպես, որպեսզի այս ամենին հետևելը դառնա նորաձև և հակառակը, ցածրորակ երաժշտությանը, ցածրորակ արվեստին հետևելը լինի սեփական արժանապատվությունից ցածր։ Ես միշտ, երբ գնում եմ Հայաստան, օրինակ եմ բերում, ասում եմ, գիտեք, հնարավոր չէ մտնել Barnes & Noble գրադարան և գիրք չկարդալ, որովհետև գրադարանն այնքան գեղեցիկ է, այնքան լուսավոր է, այնքան լուսապայծառ է, այնքան ամեն ինչ արված է, որպեսզի մարդն իրեն զգա հարմարավետ, որ երբ մտնում ես այդ գրադարանը, ամերիկանալում էլ կա եռահարկ Barnes & Noble-ը, կամա թե ակամա ուզում ես գիրք վերցնել, նստել ու կարդալ։ Այսինքն մի տեսակ ժամանցի վայրի են համարում գրադարանը, ոչ միայն վայրի, որտեղ դու կարող ես գնալ և ձեռք բերել գիտելիքներ, սնվել, հոգևոր ստանալ, այլև ժամանցի վայր, քեզ հաճելի է գնալ, ինչպես հաճելի է գնալ լավ սրճարան, լավ ռեստորան, լավ ակումբ, այնպես էլ հաճելի է գնալ Barnes & Noble ու գիրք կարդալ։ Եվ այնտեղ սրճարան էլ կա, և այնտեղ սրճարան էլ կա, որտեղ նստում են ու նստում են նույն Starbucks-ում, ու նորից գիրք են կարդում, ոչ թե ձեր ասած ժամանակակից iPad-ով են զբաղում, այլ գիրք են կարդում։ Ուրեմն մարդիկ կարողացել են այնպես այդ ամենը ներկայացնել, այնպես փաթեթավորել գեղեցիկ կոնֆետ սարքել, որ ցանկացած մարդ ուզում է փորձել այդ կոնֆետը։ Այն դեպքում, երբ որ Հայաստանում հազարավոր գրադարաններ փակվեցին։ Այդ գրադարանները, գիտեք, եթե բացել մնային, առանձնապես մեծ օգտակարություն չէին ցուցաբերելու, որովհետև սարսափելի վիճակում էին գտնվում։ Հիմա Փառք Աստծո մի շարք պետական ծրագրերի շնորհիվ մի քանի գրադարաններ վերանորոգվում են ամբողջությամբ, վերանորոգվեց Խնկո-Ապոր, գրադարանը հրաշալի կարգավիճակում է գտնվում, և էլի կան գրադարաններ, որոնք վերանորոգվում են, դառնում են հյուրընկալ, իսկ հյուրընկալ գրադարանում, լավ կահավորված գրադարանում ցանկացած մարդ կգնա և իր մեկ ժամը, երկու ժամը այնտեղ կանցկացնի հաճելին օգտակարի հետ համադրելով։ Խնկո-Ապորից ես բավականին տեղյակ եմ, որովհետև այնտեղ բաժնի վարիչ է քույրս, և այնտեղ միշտ կապեր ունենք մենք իր հարազատ քույրս։
Վերադառնանք երիտասարդներին. Ինչ է արվում երիտասարդների ապագան ավելի փայլուն ներկայացնելու համար. Վերջերս մահացավ իմ լավ ընկեր Աքսել Բակունցը և իր մահից հետո կարծես թե լուծարման եզրին է կանգնած Հայաստանի էստրադային ջազային արվեստների քոլեջը, որը հավասարազոր էր Մոսկվայի Գնեսենի ուսումնարանին. Թույլ տվեք ձեր միտքը շարունակեմ ասելով, որ իսկապես Երևանի պետական ջազային քոլեջը բրենդ էր դարձել և այն իսկապես այդ հեղինակավոր անունը ուներ, որովհետև դրսում կարելի ասել, որ երկիրը ճանաչում էին նաև այդ քոլեջով, իսկ սա շատ կարևոր բան է։ Բայց ասեմ, որ լուծարման խնդիր չկա այսօր։ Մենք ունենք մշակույթի պետական քոլեջ և ունենք արվեստի, ուրեմն ջազային այդ քոլեջը, ջազային արվեստի։ Դրանք երկուսն էլ շարունակելու են իրենց գոյությունը պահպանել, այնտեղ որոշակի այլ խնդիրներ կային, որ կառավարությունը փորձում էր համապատասխանաբար ուրեմն բաժանել այդ աշխատանքները, որոշակի ֆինանսատնտեսական խնդիրներ էին, ոչ մշակութային, բայց այսօր այդ լուծարման խնդիրը չկա, երկուսն էլ կան, երկուսն էլ գործում են, ունեն առանձին ղեկավարներ, առանձին տնօրեններ և մեկը ի հաշիվ մյուսի չի։ Իսկ դուք ինչպես եք տեսնում մեր մշակույթը ապագայում? Ես կարծում եմ մեր մշակութային ապագան փայլունը լինելու, որովհետև մենք բոլորս ջանք ու երանգ չենք խնայում դրա համար։ Եթե խոսեմ զուտ աշխատանքային, ապա պիտի ասեմ, որ մշակույթի նախարարի Հասմիկ Պողոսյանի ղեկավարությամբ ամբողջ նախարարության աշխատակազմը օրնի բուն աշխատում է փայլուն մշակութային ապագա ունենալու համար։ Անշուշտ կան թերացումներ, կան խնդիրներ և չկա մի ոլորտ, որտեղ թերացումներ չլինեն կամ խնդիրներ չգոյանան, բայց այդ խնդիրները իրենց ճշգրիտ լուծումներն են ստանում, փորձում ենք հնարավորինս արագ այդ լուծումները տալ։ Բացի դրանից առհասարակ հայ ժողովուրդը, հայ ազգը շատ մշակութասեր է, շատ արվեստասեր է և հասկանում է մշակույթից, այսինքն ոչ միայն սիրում է պարզապես, այլև հասկանում է, կարողանում է տարբերակել անորակը որակյալից, կարողանում է տարբերակել երեք ակորդանի ինչ-որ երգը իսկապես երաժշտություն անունը կրելու իրավունք ունեցող երևույթից, այսինքն կանաչը մամուրից տարբերակում է, սա շատ կարևոր է, մեր երևանյան և առհասարակ հայ հանդիսատեսը իսկապես բծախնդիր է և ես սա միշտ ասում եմ, եթե միգուցե այլ ազգերի ներկայացիչներ ցանկացած երևույթի կարող են ասել, ո՞նց գեղեցիկ է ու ծափահարեն, ապա հայ հանդիսականը այդպիսին չէ, նա շատ բծախնդիր է, ինչը լավ խթան է, որպեսզի մարդիկ իրենց տեղում չդոփեն, մշտապես փորձեն առաջ ընթանալ և միայն պրոգրես տեսնեն, այսինքն հետընթաց որևէ ոլորտում չլինի։ Ես ուզում եմ հաղորդում ավարտել հետևյալ հարցով. այս ասպարեզում երգի ստեղծագործական ինչ ծրագրեր ունեք և միգուցե դուք ունենաք մի համերգ, որը ինչու՞ չէ կարող եք այստեղ։ Հավաքական համերգների շատ եմ մասնակցում, երգեր նույնպես ուրեմն գրում եմ հիմնականում, այսինքն չի կանգնել դա բոլորովին իմ հասարակական և վարչական աշխատանքները ոչ մի կերպ չպետք է խանգարեն իմ ստեղծագործականին, որովհետև ես առանց երգելու կամ երգեր գրելու կամ առհասարակ ստեղծագործելու ապրել չեմ կարող, սա իմ հոգևոր սնունդն է, այսինքն ինձ համար երգարվեստը, երաժշտարվեստը նույնն է, ինչ իմ մարմնի համար հացն ու ջուրը, ես ինչպես չեմ կարող ապրել առանց հացի ու ջուրի, այնպես էլ չեմ կարող ապրել առանց երգարվեստի, երաժշտարվեստի առհասարակ։ Ստեղծագործում եմ ու գրում եմ ավելի շատ ռազմահայրենասիրական երգեր և մանկական երգեր, որովհետև կարևորում եմ սրանք, շատ եմ կարևորում։ Այդ մեր բացն է, որ քիչ է։ Նախ մեր բացն է, որովհետև մանուկների համար գրեթե չեն գրվում երգեր, առավել ևս լավորակ երգեր, որովհետև միշտ ասում եմ, որ փուչիկ-մուչիկ, գնդակ-մնդակ այս օրինակ երգերի կողքին պիտի լինեն մանկական այնպիսի երգեր, որոնք պիտի կրթեն մանուկներին, պիտի կրթադաստիարակչական ազդեցություն ունենան նրանց, ինչ-որ բան պիտի սովորեցնեն նրանց, չէ՞ որ այդ մանուկները մեր վաղվա երիտասարդներն են, որոնք վաղը մեր ղեկավարներն են, մեր արվեստագետներն են, մեր դեմքերն են, մեր երգի ներկայացուցիչներն են։ Եվ կարևորում եմ ռազմահայնասիրական երգերը, որովհետև միշտ ասում եմ մեր զինվորներին, սահմանում կանգնած զինվորներին, որոնք պաշտպանում են մեր երկիրը, պահպանում են մեր անդորը, պիտի մշտապես ուղղված լինի մեր երգն ու գովքը, որովհետև եթե մենք ստեղծագործում ենք, մենք նստած զրույց ենք անում, լավ ժամանակ ենք անցկացնում, ապա շնորհիվ ու ի պատիվ նրանց, որոնք սահմանում կանգնած պահպանում են մեր հայրենիքը։ Բացի դրանից կա ժողովրդի մեջ այդ ռազմահայնասիրական ոգին ապրապնդելու օրհասական կարևորություն, որը մենք միշտ պիտի հասկանանք, որ մենք այնպիսի իրավիճակում ենք գտնվում, շրջապատված ենք այնպիսի հարևաններով, որ մենք միշտ պիտի այդ ոգին ամուր պահենք, պիտի գոտե պնդենք մեր ժողովրդին, մեր ազգին, հենց այդ ռազմահայնասիրական երգերով, որոնք ավելի են ամրապնդում մեր մեջ արդեն խոր արմատներ գցած սերն ու հարգանքը առ մեր հայրենիք, առ մեր ժողովուրդ և առ մեր զինվորականներ։ Այդ լավատեսական լադը
Ես կարծում եմ, որ կանցնի նաև մեր հանդիսատեսին, որ այսօր դիտում է այս հաղորդումը, և ես կարծում եմ, որ սիրելի բարեկամ, այդ հայրենասիրական երգերի կարևոր հիմքը, որը կա, դա սիրել հայրենիքն է, մենք պետք է միշտ հաղթող ազգ լինենք, իսկ հաղթելու համար մենք պետք է մեր երիտասարդ սերունդին ճիշտ դաստիարակենք։ Այն ինչ որ մտածում է այսօր իմ հյուրը, որին ես ողջունում եմ, շնորհակալություն հայտնում իմ հյուրը լինելու համար և ձեզ ցանկանում բարի գիշեր։ Primiști mehairenin, tehnă ranți cu ștur.